Mișcați-vă! Am înzimat de față tot ca hăietem. Ați dorit să scăzi n-am lăsat, vă deșer că limba acunțean la sen. Aveți zici pe acunțean are urmă. Ne-i gândacă că nu putem de care să ne anunțăm Hayastani cu acunțeană Միասնակ չի ուսումնասիրվել, ինքնին այդպես ուղղակի ցակուցելի վայելել, այստեղ կան ծերունդակից մարդիկ, եթե հիշեք մեր ժամանակը պատմության դասագրքերը, այսպես երբ Հայաստանում Բագրատունյան միասնական թագավորությունը ավարտվեց, այդտեղից դասագիրքը թողնում է Կիլիկիա, Կիլիկիայի պատմությունը մի քանի հավատարի, հետո նորից հետ էր գալիս Հայաստան, ու արդեն 18-րդ դարի սկիզբ Արցախի Սունիքի հետ ազատագրական մարդ էր, իսկ հետո արդեն թռնում էր դեպի Արևմտյան Հայաստան, 19-րդ դար, այնտեղ դիդայական պայքար եւ այլն, ու այսպես ինչ-որ կսկտուր էպիզոդների հավաքածու էր իրականում մեր պատմությունը. Էջեմ ասում, որ այնտեղ նաև Զավեշտալի բաներ կային, այնպես Իսրայել օրի Հոսեպեմին, որ եթե օրինակ Հայաստանի պատմությունը գրվեր որակով, Հովսեփեմինի մասին առասարակ ոչինչ այդտեղ չպիտի լիներ, կամ ընդամենը մեկ նախադասության, որտեղ մեծ աշխատը ընդամենը ինչ-որ անձնական պատմություն է բերել։ Բայց դրա շուրջ մենք այդպես դասագրող ենք առանձնացված ընդամենը ընդամենը։ Արդյունքում շատ շատ կարևոր բաներ, օրինաչափություններ դուրս էին գնում։ Օրինակ տեսեք, մի հետաքրքիր բան, ու արդեն կան քաշատավի թեմայ, որպես մեծ օրինակ, բայց դրանից ուրիշ օրինակ կա։ Օրինակ 1700-ականներին կեսերին, 18-րդ դարի կեսերին մեզ հայտնի բան, այդ մեկը կարգերկերով։ Երբ որ այդ քոչվոր թուրքախոսները, ասենք այդ Փանախանը բանը փորձում էին ամրանալ Ղարաբաղում, Շուշիում, այդ նույն ժամանակ նույնպիսի պրոցես տեղի առնեցել նաև Հայաստանի արևմտյան հատվածում։ Այնակ Մանասկերտում էլ քրդերն էին փորձում այդ քաղաքը գրավել։ Այսինքն ընդհանուր օրինաչափություններ, օրինաչափության մասեր, որ քոչվորները այդ ժամանակ 18-րդ դարի կեսին անցնում էին նստակեցության։ Սա արդեն լրիվ ուրիշ պատկերացում է, որ դու ես օրինաչափությունն ես հիմա։ Իսկ մենք անցնում էինք կեսը, այսինքն Շուշիի դեպքում անցնում էինք, Մանասկերտը չէինք անցնում, բայց Շուշիի դեպքում էլի չէինք անցնում օրինաչափության մեջ, այսինքն որ սա ոչ թե ուղղակի ինչ-որ մարդ, ինչ-որ քաղաք գրավեց, որտեղ մեկը ճանաչարը դավաճան էր, այլ որտեղ ինչ-որ միտում էր սկսել, քոչվորները այդ ժամանակ անցնում էին հստակեցության, դրանից հետևում ունես համար բացասական օրինակը։ Հիմա նույնպեսի օրինաչափություն, ես օրինակ կարող եմ ասել, որ քաշաքաղը, այսինքն 20-րդ դարի վերջին, 21-րդ դարի սկզբին, դա նման էր մոտավորապես, այսպես ասենք, 20-րդ դարասկզբի, օրինակ, այս Վեդիի տարածաշրջանում, կամ առհասարակ Արարատի մարզում։ 17-րդ դարից սկսած, երբ որ այս տարածքները, այսօրվա Հայաստանի Հանրապետության տարածքները հայատափվեցին Շահաբասի բանակարգի արդյունքում, այստեղ հաստատվեցին բավականին մեծ քաղաքական զանգվածներ, ու օրինակ առաջին հանրապետության ժամանակ այս տարածքների ամբողջությամբ թուրքաբնակի։ Հետո իրենք տարբեր պրոցեսների արդյունքում և ռազմական և խաղաղ կամաց-կամաց դատարկվեցին թուրքերից, ու մոտավորապես ուծել քաշաթաղն շահումյանը, քաշաթաղն քաղաքվաճառը։ Ու այստեղ քաշաթաղի տարբերությունը օրինակ պայմանական վերից, ընդամենը որ մեկ ավելի շուտ է եղել, մեկ ավելի ուշ է եղել։ Բայց տեսնում ենք, օրինակ այստեղ է օրինաչափություն կա, ոնց որ իմ ասած Նորնասկեր Շուշի օրինակը։ Բայց այս այսինքն կոնսեպտուալիզացիան այս օրինաչափությունի դուրս բերում չի եղել, ու նաև դա է պատճառը, որ այսօր մարդիկ կարող են կանգնել, որ այս մեր տարածքները, ասել է սրանք թուրքերին էին, թուրքեր էին այդտեղ ապրում։ Մի պատճառ, որտեղ այդ մարդիկ չգիտեն, որ օրինակ այդտեղ որտեղից իրենք ծագում են, այդտեղ նույնպես ասենք ժամանակին ապրում են թուրքեր, հա, այդ ունեն Երևանում, բայց այս չի նշանակում, որ դրանք թուրքական ապրում են։ Սա, այսինքն, ոչ թե այդքան պատմագիտական, այլ ավելի շատ պատմության արժևորման հատված է։ Ըստ այդմ, դրամար վերնագիրը, քաշաթաղի վերահացումը որպես Հայաստանի զարգացման դրսևորում, այսինքն մեծաշուտ ինչ էր տեղ ունեցել։ Մի փոքր ավելի ուշացումով, պատմական Հայաստանի տարածքի մի մասը ազատագրվել էր,
Una e datarkvele loktar karerits, ոնց որ ասենք 100 օրակ առաջ, կամ թեկուզ ավելի վաղ Հայաստանի Հանրապետության մնացած հատվածները, մենք գիտենք, որ մինչև 1988 Հայաստանի Հանրապետությունում դեռ ասենք թուրքախոսներ, թուրքեր կային. Եվ այստեղ տեղի ունենում արդեն վերահայացում, ինչպես որ երևի դրում մնացած տարածքներում. Դուք շատերը գիտեք, որ Հայաստանի Հանրապետության այսօրվա բնակչությունը պատմականորեն, ինչպես Հայաստանի հայկական բնակչության տարբեր տեղերից եկած մարդիկ են, ինչպես նաև օրինակ, ոչ թե օրինակ, այլ հենց օրինակ Քաշաթաղ. Այդտեղ բոլորը եկած մարդիկ էին, բայց ելի դա չեն նշանակում, որ դա այսինքն հայկական տարածք չէր, որտեղ նույնպես ուրեմն ամբողջ ասենք Չկիրյան, ամբողջ ուրեմն Թալինի ենթաշրջանը ուրեմն Հայաստան չի. Եվ 2018-ին այդտեղ թուրքերը էին ապրում, իսկ հիմա ապրում են Սասունից եկած հայեր, չի նշանակում, որ Հայաստան չի, ինչպես է Քաշաթաղի դեպքում։ Քաշաթաղի վերահայացման այս պրոցեսում մենք երկու օրինաչափություն ենք տեսնում, մեկը այս պատմական օրինաչափությունը, որ մենք փորձում ենք, ինչպես Հայաստանի Հանրապետության մնացած տարածքներ պատմականորեն, այդպես էլ սա վերահայացնել, բայց մենք տեսնում ենք, որ քանի որ դա չարվեց գիտահենձևով, այսպես ասենք, այսինքն այնպես ինչպես պահանջում էին ժողովրդագրության գիտության կանոնները, այստեղ մեծ հաշվով արդեն նկատելի էին, եթե այսպես փիլիսոփայորեն ասենք, այս վերջին պատերազմում մեր պարտության առաջին սերմերը, ինչ նկատի ունեմ, այսինքն մենք մի ամբողջ պրոցես ենք իրականացնում, վերապրակեցման պրոցեսը, ինքը շատ մեծ պրոցես էր, ինչպես օրինակ բանակաշինությունը եւ առհասարակ երկրի ռազմավարությունը, բայց շատ հարցերում է վերաբնակեցման պրոցեսը գիտահենչ էր ու ի սկզբանե արդեն ոնց որ դրվում էին հիմքերը ապագա, այսպես ասենք, պարտության։ Օրինակ, եթե այստեղ բոլորը Քաշաթաղից են, կամ առնվազն մի մասը տեսնում են, որ Քաշաթաղից են, շատ լավ գիտեն, որ Քաշաթաղի հարավում չէ, բայց Քաշաթաղի հյուսիսում, հատկապես ծայր հյուսիսում, եղել են գյուղեր, որոնք բնակեցվել են, իսկ հետո նորից դատարկվել են։ Դե Քաշաթաղի հարավում են հատուկ են եղել են, բայց հարավում ոչ թե Հակարի գետի այդպես Հոսանքնի վար կամ Բորոտանի, այլ ասենք Լեռնային շրջաններում, օրինակ պայմանական Մեղմաձորը, ես հիշում եմ, որ 2019-ին վերջնականապես դատարկվեց, փաստացի էլ, այսինքն մի բնակիչ էր կարծեմ մնացել, որ դուրս եկավ։ Խնդիրը ի՞նչն է, խնդիրը ոչ թե որ մարդիկ, չգիտեմ, ծույլ էին կամ արևմտյան չէին եւ այլն, այլ խնդիրը, որ ի սկզբանե լիքը բաներ գիտականորեն հիմնավորված չէին արվել։ Ասենք, ինչպիսին էր 90-ականների վերաբնակեցման սկզբունքը, այստեղ մարդկանց չի կարելի ներառել, այլ որոշում կայացնողներին, այն տեսնում էին, որտեղ թուրքերից մնացած վերաբերակներ կա, խնդիր էր դեպաս քաղաքական, որ կոպիտ ասած այդտեղ, այսինքն մաքսիմալ շատ մարդ ունենալ, ոչ թե շատ մարդ ունենալ, մաքսիմալ շատ գյուղ ունենալ, որ ասենք բանակցությունների ժամանակ, օրինակ ցույց տուր ու տեսեք, այսքան գյուղ կա բան եւ այլն, բայց գյուղերի մի մասը ի սկզբանե իրենք անկենսունակին, որովհետեւ ասենք այդպիսիներ օրինակ աշխարհագրությունը, օրինակ մի Մեղվաձորի օրինակ եթե վերցնենք, ինքը կոպիտ ասած, այսինքն արևելքում կոպի կա, այնտեղ ասենք ճանապարհներ չկան դեպի Շուշի Վերտաձորի ենթաշրջան, ու շատ ցանկեր կներ ճանապարհ անցկացնել, ինքը այսինքն դատապարտված էր։ Կամ օրինակ ասենք Սիսկյուղը, հա, Քաշաթաղի ամենահյուսիս արևելքը։ Այդտեղ ոնց եկան սիսյանցիները, այդպես էլ գնացին, որովհետև էլի կուպիկ էր, այսինքն հա, սովետի ժամանակ այդտեղ ոչ բնակչություն եղել, հա, բայց հենց այդ գիտակցությունը չկար որոշում կարասողայում, որ հիմա սովետի շրջանը չի, ազինը սովետական տնտեսությունը այլ կառուցվածքն էր, սովետի ժամանակ ակամ քաղաքացիական շրջանում կարելի է մինչև 60,000 բնակչություն ունենալ, որովհետև հա, ինքը սուբսիդավորվող տնտեսություն էր, էլի կոպիտ ասած ոչ իրեն Խաբարովսկի կամ Դոնեցկի հարավությունը կարող էր վերել քաղաքացիական դնել, որտեղ 60,000 բնակչություն ունենալ, իսկ Հայաստանը չուներ Խաբարովսկի ու Դոնեցկի հարավությունը։ Եղել են նաև շատ անեկդոտիկ դրսևորումներ այս վերաբնակեցման պրոցեսում որոշումների կայացման։ Օրինակ, դե հին վերաբնակիչները կիմանան, որ եթե ունենք սկզբից բնակեցվել է Միջանցքի հատվածը 94-95 թվերին, Միջանցք կոչվածի, իսկ հետո միանգամից ոչ առել ոչ պակաս, ասենք Միջնարան 95-ի օգոստոսին,
É, assim que eu não gosto de entrar na chica, ele, lógica chica, tu pedi, escasbits, espes, urcans de valor, esse ideal, vale, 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 vale. Aí tu não está lá, sabes? Eu tenho medo, me acabei de tirar um lixo na lã. Anecdótico da Savor, né? Então, na Gefors, assim que eu não harto a gente, levam ter Pedro Sane Aras, vou, van, sem lixo na lã, né? Tá lá, se apne, pra não ter snake, interessa. Em geral, tá bem, tá tudo ricas. Հաղորդակցություն կլինի կապանի ընտանի եւ այլն, ինչն է այսպես պատասխան, որ դե բան կլինի էլի, ասենք ասելա դե Պարսկաստանի մոտիկ է, անցնող դառնող կտեն է, որ լույսեր են վառում, բան, ինչին ինչերա պատասխան, որ չէ, դեռ լույս չկա, իրականություն չկա, դե լավ, ասելա անում եք արա, այսպես գործ չեն անում, այսինքն այսպես մեծ պրոցես անելով հաջողության չես կարողացնել ու ճիշտ է, դաշատաղի վերահայացումը մեր, այսինքն կարևոր ձեռնբերումներից էր 26-27 տարիների, բայց մենք հենց դաշատաղի օրինակով էլ կրկնում, ասենք այդ դատարկող ծուղերի օրինակով են, որ օրինակ շոշտ կենտրոնի բնակչությունը, մենք այդպես էլ չհասկացանք, ի վերջո 2000-ից երբեմն անցավ, թե չանցավ, ապա փաստացի մտածումն է, ոչ ասենք ցուցակներով, այլ առավել, սա վկայում է, որ ահագին մաս կա դրանք. Օրինակ դե այդ հայտի, այսինքն վերձորյան քաղաքային նարատիվներից է, որ ասենք Վարսավիրանում չկա, դա իրականում, այսինքն Վարսավիրանոցը ինչ է, Վարսավիրանոցը սերվիզ է, սերվիզի որոշ տեսակներ լինում են որոշակի կրիտիկական, նաշան կրիտիկական զանգվածի դեպքում, այսինքն եթե անգամ բանի համար կրիտիկական զանգված չկար, Վարսավիրանոցի հետ խնդրահարից էր, իսկ օրինակ հայտի բան, որ նաև այսինքն Ստեփանակերտի ասենք վարչարարներն են շատ սիրում ասել, եթե ոչ թե այդքան մանր ու նրանք ես ունենք յուղեր ստեղծվեին, այլ ավելի շատ կենտրոնացվեր քաղաքներում, գյուղերը կառաջանային քաղաքներից, իսկ մենք այսինքն հակառակ պրոցեսն էինք արել, ոչ գյուղը ասենք նորմը շարեց, ոչ ուրեմն քաղաքները. Ենթադրեմ գյուղում ասենք բարեգործական միջոցներով ինչ-որ մի դպրոց էր կառուցվում, հարևան մի քանի գյուղեր միանգամից սկսում էին դժգոհել, որ իրենք չունեն։ Հիմա այսինքն դժվար էր չափել լավություն արեց այդ բարեգործը այդ դպրոցը սարքելով, դեռ նրան էլ վատություն արեց։ Ու այն եմ կրկնում, այսպես կիսատ-պռատությունը մենք տեսնում ենք նաև ընդհանուր պետության ռազմավարության մեջ, որը նաև այսինքն պատերազմի պարտության մեջ է երևում։ Օրինակ, եթե բանակցային պրոցեսի արդյունքում պայմանական նախկին Զանգելանի շրջանը, այսինքն կովսականի ենթաշրջանը, այսպես ասենք ենթակայր հանձնման, ուրեմն ցինկորներ իմաստը դրում է դրում անելու։ Իսկ եթե մենք վերաբնակեցնում ենք կովսականը, ուրեմն մենք պիտի վերաբնակեցնենք նաև Ջաբրայիլ, որտեղ եթե այն անում ես, մինչև ոչ պիտի անես։ Կամ ավելի զգայուն հարցի անդրադառնա։ Հիմա օրինակ Շամին այդ տարածքները գրավել է, ու օրինակ վիդեոները հրապարակում, ասում է տեսեք հայերը մեր գերեզմանները քանդել են։ Հիմա գերեզմանների հարցը, այսինքն էլի անեկդոտիկ բան եմ ասում, բայց շատ սիմվոլիկ է, այդ գերեզմանները ուրեմն կամ պիտի ձեռք չտրվեր դրանց, որ այսօր էլ բարեկներ չհաչեին, չասեին հայերը մանդատ, կամ ասենք պիտի հիմնահատակ ոչնչացվեր, որ իզ մտոզներ կորեր, այսինքն մենք էլի տեսնում ենք կիսատ-պռատություն, փոխհարաբերություն, իսկ սա գալիս է էլի ենք կրկնում, որ որոշումների հիմքում չեն դրվում բաները, չեն դրվում ուրեմն գիտականությունները, չեն դրվում այլ օրինակ բաների, այլ ազգերի օրինակները, օրինակ եթե ուսումնասիրվեր Ղազախստանում վերաբնակեցման փորձը, Իսրայելում վերաբնակեցման փորձը, մենք շատ ուրեմն սխալներից կարող էինք խուսափել, բայց արի ու տես, որ հանրության ամբիցիաները ինչ որտեղ ասենք կոռուպցիան շատ տեղտեղ ավելի բարձր գտնվեցին, օրինակ եւ ես երբ որ ցայր ասում ավարտեմ, երբ որ օրինակ պատասխանատու մեր առաջ է հարցը բարձրացնում եմ, ասում եմ իմաստը որն է, այնքան մանր գողիններ ու մեծ հաշվում այդ մարդկանց վնասել էլի, այդ մարդկանց կարելի էր, այսինքն ավելի մեծ քաղաքներում կենտրոնացնել, դե ասում եմ մենք ինչ անենք, հա մենք ասենք առաջարկում ենք Բերձորան բան, բայց օրինակ գալիս էր, չգիտեմ, Շիրակի մարզից մի հատ մարդ,
ասում եմ, դե ես այսքան մարդ եմ կոպիտ ասած հավաքել, ուզում եմ կանք վերադնակ, այն բայց ինձ առանցին գյուղ տվեք, ասում եք հասկանում ենք, որ ինձ ուզում է գյուղապետ լինի, դրա համար ասենք ինձ ասում, հա, բայց ասենց էգոիզմով ու ամեն մեկի պարասիրությանը հագով կարող, մենք տեսնենք, որ այս պետությունը մեծ աշխարհ այսօր վերանում է, հա, ու մենք խոսում ենք հաշատարես, բայց ես կաշատարել կարաճարի հանձման ժամանակ երեսի, որ սրանում տրվեց Հայաստանի վերջակետը, ու ես ոտա տեսնում ենք։ Սա էլ եվս մեկ դասա, ոտեր ես դել եմ դասեր եմ հետևություններ, որ նախ առաջինը գիտահենության բացակայությունը, երկրորդ կիսապարատությունը, վնասները, և երրորդ այդ էգոիզմը, առանձին մսորում երբեմն շատ մանր ու խղճուկ էգոների էգոիզմը, վնասեն այս պետության ու այս պետության թոնը համբում ես։ Մոտավորապես այսքանը իմ և ընկերոջս բանախոսությունները այսպես օրգանապես կապված են, մեր ուսուցանակություն են, դրա համար ես խնդրեի, որ ինքը խոսի և միայն իր խոսելուց հետո ընդհանրական արդեն ունեն հարցեր և մեր պատասխանները։ Ես որ կանգնեմ կլսվի չէց ես բանը փոքր է, ձեր կպահեմ, որ կամերային է արձանակի։ Ողջունում եմ, նախ շնորհակալություն, որ այն ամենի ու այս դժվարին պայմաններում քաշտարի մասին հնարավորս կքննարկում, հիշատակում, որովհետև եթե նկատել եք, կա շատ ցավալի իրականություն, որ բուրյականատես ենք նոյեմբերի 9-ից հետո Հայաստանում ըստ էության Արցախի թեման վերածել։ Դուք փողոցում այլևս չեք հանդիպի Արցախի քարտեզներ, որոնք առաջ ամենուրեին, դուք չեք հանդիպի, շատ կամ հազվադեպ կհանդիպեք Արցախի դրոշներ, հեռուստատեսության, հատկապես պետական ու ցավոք սրտի այլևս գրեթե չեք տեսնի, օրինակ Շուշիի նկարները կամ Շուշիի տեսանյութերը, և դա ինձ թվում է բոլորիս համար շատ խոսում փաստ է, և այս պայմաններում, եթե թումանյանի թանգարանը այսպիսի բան է կազմակերպել, գիտեմ, որ Զորաբրկոյանի անմիջական նախաձեռնությամբ ու այսպես մոտիվացիայով, դա շատ ուրախալի փաստ է մի կողմից, մյուս կողմից շատ տխուր փաստ է, որովհետև դատարկության մեջ այս մի զարկը նման է հայտնի տեսանյութի, որտեղ մեր ձիվորներն ասում են Շուշիի համար համազարկով կրակ, բայց արդեն Շուշին անցնված է ճշնամը։ Այնուամենայնիվ, եթե մենք այստեղ հավաքվել ենք, նշանակում է, որ հույս ունենք, հետևաբար մեր ասելիքը պիտի ոչ կարևորություն ունենա, կամ մենք ոնե կփորձենք ցույց տալ, որ այն կարևոր է։ Այն ինչ որ դերը պատմեց Քաշաթաղի վերահայացման ընդամենը մի խոշոր խնդրի մասին է, հա, որ այն դիտելիքահեն չէր և այդ պատճառով մենք ունեցանք նույնիսկ մինչև պատերազմ 2020 թվականի մենք ունեցանք այդ գործընթացի ոչ լիարժեք իրականացում։ Ասենք մենք Քաշաթաղում վերաբնակեցինք ոչ թե 50,000 մարդ, այլ վերաբնակեցինք 12,000 մարդ լավագույն դեպքում։ Հիմա այս և այլ խնդիրների մասին ես ու Էդգարը խոսում ենք շատ վաղուց և 2020 թվականի կարգանը մինչև չարաբաստիկ պատերազմի սկիզբը մենք որոշեցինք, որ պետք է այդ հարցով զբաղվենք գիտական մակարդակում և դիմեցինք գիտության կոմիտե, որպեսզի կարողանանք այս հարցը այս հետևողական մանրամասն նաև միջազգային գիտնականների, արտասահմանցի գիտնականների հետ համագործակցությամբ իրականացնել, և դա մեր մոտ հաջողվեց։ Մենք սկսեցինք մի նախագիծ, որը կոչվում է Քաշաթաղի վերահայացման անատոմիա, Քաշաթաղի և Քարգաճարի շրջաններում, ուրեմն հայնադարձության և վերաբերակեցման գործընթացները 92-16 թվականներին։ Ցավոք սրտի մենք չենք հասցրել այն արդյունքները, ուրեմն ստանալ, որոնք կարող ենք ստանալ 2 տարուց, և պատերազմը ըստ էության նրանք փոխել այն, ինչ որ մենք դիտանք։ Հիմա փաստացի մենք ինչ որ առումով զբաղվել ենք ոչ միայն գիտական հարցերի քննությամբ, այլ նաև մասնակց ուշադրությամբ, որովհետև այն մարդկանց հետ, որոնց հետ մենք պլանավորում ենք հարցազրույցներ անել, ասենք Քաշաթաղի գյուղերում կամ Քարվաճարում, այդ մարդիկ ուղղակի այլևս այնտեղ չեն և այդ շրջանները այլևս չկան։ Բայց այնուամենայնիվ սա կարևոր է։ Սա կարևոր է մի քանի պատճառներ, դրա համար պետք է հասկանալ այսօրվա իրողությունը, ինչ է կատարվում Քաշաթաղում և Քարվաճարում և ինչ է մեզ սպասում։
Stem uzem iar n-a xapa bana sa, n-a xapa ivana sa. Este amanin ce pele banta, este ca hai ca capetusul. Este este depte este schiar nu pentru sau sa tip. Este pentru vise relevant cine. Ima. Ici pe zbite, ca și cam e caratele șerjane, șerjanele, aici, grete, an marta bănache. Aici când haideți, haideți felul ce do, ne rang ca ispani, asta e o țară, ciune, am fost și pe nacu, sunt bații, ai te te racaivați, urmăm, adă pe genacan, zora mi-a vorbit. Veniți în vorul, de rang, de mai cam ce, vor o caravană, veniți ca pe de șerjane, e patra sunt. Liner հայկական կուրպետություն եւ լիներ հետաբար նաեւ աշխատել բանակը, այս բանակը մենք կարող ենք ասել հաշվաճամերի ընթացքում բառացիորեն վերաապտակել քարվաճարի շրջանը, դա իսկապես ռազմական տեսակներից մի քանի ժամվա գործողություն է։ Ինչպես հասկանանք այդ ամենը հնարավորություն չէ հիմա ունենք օբյեկտիվ պատճառները։ Եվ արդյոք այս միջակայքը շարունակվում է։ Մենք կարծում ենք, որ այո, որքան որ Ադրբեջանը փորձելու է արհեստական սուբսիդավորված ծրագրերով շրջանները վերաբնակեցնել իրենց համար, այնուամենայնիվ դա ըստ էության տապավելու է, որովհետև այս դեպքում Ադրբեջանը թեև կա ու աշխատող ավտորիտար պետական համակարգ, որը կարող է ստիպել մարդկանց գնալ այնտեղ, բայց այնուամենայնիվ Քաշթարմու քարվաճարը հատկապես հիմա, երբ ոչ թե ուղղակի Ադրբեջանի հարավմտյան շրջաններ են դառնում, այլ դառնում են սահմանամերջ շրջաններ, որտեղ կա անընդհատ կոնֆլիկտ եւ կոնֆլիկտի հավանականություն, ապա ներկայումս այնտեղ ոչ մի, այսպես ասած, խելացի մարդ չի գնա ապրել։ Երբ որ նա քարվաճարը քաշաթաղը մենք ավտագրել էինք, այնտեղ գնացող մարդիկ գիտեն, որ նա սահման չեն գնում։ Իրանք ամենաապահով տեղերից էին ընդհանրապես Հայաստանում, հա, որտեղ ամեն կողմից հեռու սահմանից գրեթե 100 կիլոմետրով ասենք բերձորցիները հատկապես, հա, ես ապահով ապրում եմ, գիտեմ, որ ոչ մի բանակցային փաթեթում, իսկ բերձորցային ոչ ոք չի կպնելու։ Եվ դա բնականաբար լրացի չխթան, հա, որ դու այդ երկարաժամկետ պլանավորում ես։ Ադրբեջանում այս պահին դա չի լինելու, ինչ պատճառը, որովհետև առաջինը սահմանամերձ գոտի է, երկրորդը այդտեղ գրեթե նորմալ զարգացած ենթակառուցված չկա, իսկ այն բոլոր մարդիկ, որոնք ունեն պոտենցիալ գալու եւ բնակվելու Քաշթարում եւ Քարվաճարում, օկուպացված, այդ մարդիկ կնախընտրեն նույնն անել, այդ նոր ռեսուրսները ծախսել մի տեղ, որտեղ որ գոնե երաշխիքը երկարաժամկետ խաղաղություն։ Իհարկե, սուբսիդավորված ծրագրերից գալու են մարդիկ, տնտեսապես վատ պայմաններում ապրող, գալու են մարդիկ, որոնք այլ ճար չունեն եւ այլն։ Մենք այդ դեպքերին ականատես ենք եղել նաեւ Քաշթարի օրինակով եւ Քարվաճարի, բայց այնուամենայնիվ դա բավական չի լինելու այս շրջանները դարձնել կուր աշխատող շրջաններ։ Հետեւաբար, սա ինչ որ առումով մեզ համար, այսպես ասած, հնարավորություն է, այսինքն այդ շրջանները միշտ են ընդունված զարգացած, եւ հետեւաբար դրանք վերանվաճման, մեզ վերահաստատման հնարավորություն տալիս է։ Ինչպես է փորձում Ադրբեջանը փակել այս խնդիրը։ Այս խնդիրը Ադրբեջանը եւ Թուրքիան մեծ բարակայում, մենք դեկտեմբեր ամսին ունենք հավաստի իրավիճակներ այն մասին, որ ծրագիրը մշակված Թուրքիայի Ադրբեջանի կողմից, այդ շրջանը վերաբնակեցնում ոչ միայն ադրբեջանցիներով, այսինքն ադրբեջանի քաղաքացի համտեսացող մարդկանցով, այլ վերաբնակեցնել ուրեմն Սիրիայից եւ Իրաքից տեղափոխված ուրեմն մուսուլմանի ընտանիքներով։ Մենք ունենք հավաստի տեղություն առայն, որ այդպիսի մոտավորապես 150 ընտանիք վերվել է եւ դեռևս դեկտեմբեր ամսին։ Եվ ի սկզբանե նախատեսվում է առաջին հերթին դրանք պիտի վերաբնակեցվեն Քաշթարի հարավում։ Ինչպես հասկանում եք, այդ հարցում կար մի հստակ այսպես դեմ հանդիսացող ուժ, այն Իրանի Հանրապետության Հանրապետությունը, որը նույնիսկ պաշտոնական հաղորդակցությունը եւ ուղերձների մակարդակում հայտարարել, որ այդ շրջանում որևէ այսպես դեմոգրաֆիական գործընթաց, որը ներգրաված կդնեն այսպես ոչված սիրացի բակա ուրեմն ընտանիքներ, դա ուրեմն կարող է կազմվելի հանդիսանալ Իրանի համապատասխան գործողության իրականացնելու համար։ Եվ բառացիորեն դրանից մի քանի օր անց ուրեմն այդ ծրագիրը, որի սկզբանե նախատեսած էր Քաշթարի հարավում վերաբնակեցնել, բնակեցնել սիրացիների, մուսուլմանների ավելի ճիշտ, ուրեմն այդ ծրագիրը վերաբերվեց եւ այս պահին ամենայն հավանականությամբ այդ մարդիկ գերազանցապես գտնվում են Քարվաճարի շրջանում եւ ուրեմն զբաղվում են ենթակառուցվածքների այսպես սպասարկմամբ։ Նոր մեկ հավաստի տեղեկություններ դրանից չունենք, այսինքն որ ավել նոր քանակներ են գալու մարդկանց, բայց
Սիրիայի եւ Իրաքում թուրքական քաղաքականության փորձը ուշնավոր այնպես է լինել, այսինքն հենց մի քիչ զգոնությունը Թուրանայի շրջաններում, հատկապես իրանական եւ ապահովագործությունը հետեւաբար նաեւ Թուրանա, ապա մենք այդտեղ ունենալու ենք շատ արագ այն պրոցեսը, որը դիտական գրականության մեջ կոչվում է դեմոգրաֆիական ինժեներիա, այսինքն տարածքի դեմոգրաֆիական պատկերի փոփոխություն, ինչպես արդեն ասի, դա շատ հաջողությամբ իրաքում թուրքերի իրականացվել է 2017-18 թվականին Սիրիայում, երբ որ ամբողջական շրջան, որը միջայլոց ասեմ, որ համարյա այսպես նույն տարածքը, ինչ որ Քաշտարը, Քարվաճավը իրար հետ միասին վերցրած, Աֆրիկի շրջանում, ուրեմն այնտեղ ապրում էր, ի տարբերություն մեզ, ապրում էր ոչ թե, ասենք, ինչքան էր Քաշտարը, Քարվաճավը իրար հետ 15, դա ավտո 20 լինի, հա, այսպես մահետահետ հակագիտական բան ասեմ, 20,000 մարդ էր ապրում դիցուկ, Աֆրինի շրջանում ապրում էր ավելի քան 300,000 մարդ. Այդ 300,000 մարդում, այսպես կարելի ասել մեկ չրբանով, կոճակով, դրանք երազանց այնպես քրդեր էին, այդ մարդկանց ստիպել են դուրս գալ, ճիշտ ինչպես քաշտարցիներիցս մեծ մասը, այսպես հեռանալ բառացիորեն մեկ օրում, և իրանցները բերել են Սիրիայի անապատների և Իրաքի հյուսիսի, ուրեմն թուրքոմանց ծերերին։ Եվ հիմա այդ քաղաքը, որը այսպես ասեմ, 3 հազարամյա մեծ հայտի քրդական էր, այսօր քրդերից մնացել է մոտ 50,000 հոգի, որոնց հանդեպ կա ստրկավաճառություն և այլ բառացիորեն ստրկավաճառություն, այսինքն այդ մարդիկ ստուգի կարգավիճակով են նրանց զոհմանք ապրում, չեմ ասում տարական անվտանգության պայմանների մասին։ Ուրեմն, սա մոտավորապես հնարավոր զարգացման բանն է Քաշտարի և Քարվաճառի, հատկապես սա վերաբերում է իհարկե Քաշտարի հյուսիսին և Քարվաճառին։ Եվ հասկանում ենք, որ սա ինչ իրողություն է մեզ համար փոխում, սա նշանակում է, որ ոչ միայն Գեղարքունիքի, Վայոցձորի և Սյունիքի մարզերը դառնում են լիարժեք, ուրեմն, ֆրոնտ, լիարժեք ճակատ, ուրեմն, շփմանքից, ինչպես որ ասենք առաջ պայմանական չէ Մաղդամներ կամ Մարտակերտներ, այդ դրանից զատ մենք ստանում ենք մի իրավիճակ, որ երբ որ Վայոցձորցու կողքին, մոտավորապես ասենք 10 կիլոմետրի վրա կամ Սյունիքի կողքին, այդ հեռավորության վրա ապրելու են բառացիորեն մարդիկ, որոնք որ հակված են, այսպես ասած, զողացող նվաճմամբ վերցնել ցանկացած բան, այն չեմ ասում, որ այդ մարդկանց մի զգալի մասը պատրաստ է փողի դիմաց ցանկացած անձագործում կատարելու, օրինակ օտար բանակում կռվելու և մորթելու ինչ-որ մարդկանց։ Ինչ որ մենք տեսել ենք արդեն պատերազմի ընթացքում Սիրիացի վարձկանների տեսքով շուտ 2000 մարդ։ Հիմա, մյուս կարևոր հանգամանքը, որ Ադրբեջանը այս տարածքներում փորձելու է արագ, հատկապես ցուցադրական խորհրդանշական, ուրեմն, ենթակառուցվածքներ ստեղծել, մասնապես դուք երևի թե լսել եք, որ մեր սիրելի Բերձորում օդանավական են կառուցելու, գիտեք, որ արդեն շահագործման վերահանձնել են, ուրեմն, մեր հիմնական այդ մեր շրջանի, ուրեմն, հիդրոէլեկտրակայանների մի զգալի հատվածը, և բացի դրանից էլ մտածում եմ այս ճանապարհ, որը պետք է հարավը կապի Բերձորին, ինչ որ ես սա մանկությունս երազում եմ, որ լինի։ Ուրեմն, հիմա սա փորձ է արվելու ներկայացնել որպես այդ շրջանների միաժամանակ ադրբեջանիզացման, ուրեմն, ադրբեջանիզացումը ապացուցող փաստ, բնականաբար սա հավատացնում եմ ձեզ, որ մաքրվելու է ցանկացած հետք հայկականության, ցանկացած, իսկ խոշորաշով է ինչ որ այստեղ հիմա ցուցադրված է, դա ինչ որ առնում արդեն պատմական կադրերը։ Եվ մենք արդեն ունենք հավաքել ենք բազմաթիվ տեսանյութեր, ինչպես են դրանք ավելում։ Ոչ միայն խոսքը դիտում է այն հուշարձանների մասին, որոնք որ կառուցվել են վերաբնակեցումից հետո, այլ գնում են ընդհանրապես այստեղ ներկայացված եթե ամեն ինչի մասին, որը հնարավոր է ունենալու վերա, այսպես ասած, կամ ադրբեջանիզացնել, ալբանիզացնել, էական չի, հա, դրանք արվելու են, որը չէ, դրանք ուղղակի իսպար վերացրել են, ի տարբերություն մեզ իրենք դառնում են ոչ թե կիսատ, այլ լիարժեք են, ոչ մի հետ չմնա, դուք երևի թե տեսել եք այդպիսի մի տեսանյութ, ուրեմն Ջրականի, Ջաբրայելի, Սուրբ Արամ Աստվածածի եկեղեցին, որը բառացիորեն հետք չկա, այսինքն այսպես ուղիղ տարածք։ Սա կկբ-ի քաշաթաղում, եթե հնարավորություն ունի, դա շատ արագ ավելում է Բերձորի եկեղեցու հետ, հենց որ մի փոքր, ինչպես արդեն ասեց, զգոնությունը Թուրանա, ու չի զարմանաք, որ ասենք մի առավոտ կիմանանք լուր, որ բանի Բերձորի եկեղեցու, համբարձման եկեղեցու մոտ, օրինակ,
պատահական ադրբեջանական բեռնատար է թեքվել եւ այդպես հանկարծ դրա պատճառով մի քիչ պայքյուն է եղել ու այդ եկերեցին էլ չկա։ Այսինքն սա այստեղ ես ու այսպես մեր մասնագետները որովե կասկած չունեն որ հետեւական իրականացվելու է։ Հիմա ինչու եմ այսպեսի վատ բացական բաներ ասում, որովհետեւ մենք եթե այսպես ասած ուզում ենք որ մեր պետությունը մնա, մենք հասկանում ենք որ Քաշթարը Քարբաջանի վերանվաճումը այլ ընթանք չունի, որտեղ մեր պետության սահմանները այլ ձևով չեն կարող գոյատևել։ Հնարավոր չէ պահել Սյունիքի, ասենք 20 կիլոմետրանոց այդ վզիկը, հա, անհնար է, հա։ Հետևաբար այդ տարածքների վերանվաճումը ունի ստրատեգիական նշանակություն, ունի այսպես հայրենասիրական պաթոսը մի կողմ դրեք։ Եթե ուզում ես պահես միկրոբայոզորը, Քաշթարի եւ Քարբաջանի շրջանների վերանվաճումը այլ ընթանք չունի։ Հետևաբար մեզ անհրաժեշտ է անել այս բայի մի քանի բան, որով մենք փորձում ենք զբաղվել ու զուգահեռ ուրեմն այս իրող իրականությանը։ Առաջինը դա գույքագրումն է, այստեղ ուզում եմ նորից ասել, որ հատկապես Ուկրաինայի ներդրումը շատ կարևոր է, որովհետև գույքագրվում են ոչ միայն հուշարձանները, այլ նաև գույքագրվում են մարդիկ եւ իրենց պատմությունները անձնական, դրանք նույնիսկ այսպես լուսանկարների մակարդակով արդեն իսկ մեր համար կարևոր նմուշներ են, երջանկոսում իհարկե շրջանի աշխատողների աշխատակազմի մասին, որոնք այսպես ասած անդուր ջանքերով դեր փոխում են այդ համակարգը պահելու գործում այդ Քաշթարում, ուրեմն եւ սրա այս մասով այդ քաղաքում մեզ համար ունի ոչ միայն ուղղակի նշանակություն, թե ինչ ունենք, այլ նաեւ սա հնարավորություն է մեզ համար տարաբնույթ միջազգային ատյաններում գոնե մասնակի փորձ անել ճնշում գործադրել Ադրբեջանի վրա։ Այսինքն բնականաբար ես հեռու եմ այն մտքից, այ միամիտ մտքից, որ ինչ-որ միջազգային ատյան որոշելու է այս ամեն հողի պատկանելությունը, բայց կան պրոցեդուրաներ, որոնք մեր համար այսպես փոքրիկ ուրճիկներ են, այսպես Ադրբեջանի իրացից զարգանելու, մեր խնդիրը առաջ տանելու համար, դրանցից մեկը վերաբերում է Քաշթարից հաստատի փախստական դարձած մարդկանց իրավունքներին, այդ որոնք իրավունքների լայն իմաստով, եւ այստեղ ուրեմն ես գիտեմ, որ եւ մենք օգնում ենք գործընկերոջներս միասին ուրեմն այդպիսի առաջին շրջանին, հադրութի շրջանին, որպեսզի իրենց իրավունքները փորձենք գոնե ամրագրենք, որ իրենք իրավունք ունեն եւս ներկայացնելու ամենատարբեր հարթակներում, ու միջերդ ասեմ, որ այս դեպքում մենք մեզ համար օրինակ է ծառայում Ադրբեջանը, բառի բուն իմաստը, որովհետեւ Ադրբեջանը 90-ականներից ի վեր դա արել է խիստ համակարգված ձևով, բոլոր փաստականները այսպես ուղղակրվել են, անհրաժեշտ քարոշական ուրեմն պատումը կառուցվել է, եւ այդ մարդիկ, նույնիսկ հիշում եք երևի, որ 2010 թվականից իրենց ներկայացուցիչը Ղարաբաղի համայնքի ադրբեջանական համայնքի ներկայացուցիչը ստացավ փաստացի օֆիցիալ քարտեզը ԵԱԿ բանակցությունների, եւ դա մեր համար իրական լրացուցիչ խնդիր էր։ Մեր խնդիրն է Քաշթարի, Քարբաջանի, Հադրութի, Շուշիի շրջանների օկուպացված շրջանների հայությանը այդպես կազմակերպել, որպեսզի իրենց ձայնը լինի, ասենք, հնարավոր ներկայացնել ԵԱԿ-ը, բանակցության ժամանակ մակում եւ այլն։ Սա շատ կարևոր խնդիր է, եւ հույս ունեմ, որ Քաշթարցիները սրանով հետեւական զբաղվում են։ Դեմոնիշ փորձեր արվում են, բայց ես չեմ տեսել ավելի քան սոցիալական խնդիրներով զբաղվում։ Մյուս հանգամանքը, որ մեզ առնում, մեզ համար շատ կարևոր է, որ արձանագրենք տեղի ունեցածի բոլոր հնարավոր շերտերը, որովհետև եթե նկատել եք Հայաստանի Հանրապետության տարածքում, մենք ունենք ցավալի իրավիճակ, որ մարդիկ շատերը տեղյակ չեն ըհալ ինչ է պատահել, իսկ մեր համար խնդիրը արձանագրել, որ տեղի ունեցել հաստատի ցեղասպանական գործողությունների բնորոշ ակտեր, այսինքն եղել է պատրիցի հայրենազրկում, որովհետև նույնիսկ եթե մենք այսպես ասած դինասերի քույրի տարածքում ապրելու, նույնիսկ եթե այդ նարատիվը ենք վերցնում, այնուամենայնիվ մենք այդտեղ ապրում ենք շուտ 30 տարի, ուրեմն դա արդեն իսկ նույնիսկ միջազգային իրավունքով բավական է հիմքեր ներկայացնել, որ այդ տարածքում մենք ունենք հավակնություն։ Այսինքն այս դեպքում դա եւս հայնազրկում է։ Երկրորդ հանգամանքը, որ տեղի ունեցել ցեղասպանական գործողությունների բնորոշ սպանություններ եւ դաժան սպանություններ քաղաքացիական բնակչության դիցուկ ունի Քաշթարի շրջանում հաստատի գովացվել էր, հիշում եք, Մարատ Նաջարյանը, որը ինչ էր պատերազմից հետո իր ուղարկի այդպես խլել էին եւ պահում էին անմարդկային պայմաններում, եւ վերջին հանգամանքը
շապկային ժառանգությամբ է ոչնչացումը, դա ևս ցեղասպանական ակտ է։ Ուրեմն այստեղ մենք ունենք այս գործընթացը ոչ միայն միջազգային, դա այսպես ASEAN-ներում ներկայացնելու ներածուցիչ մի կոմիտե, այսպես ճշմարտ գործի օգտագործելու խնդիր, այլ նաև ունենք մի ներսում դա քննարկելու խնդիր, որովհետև ինչպես նկատում եք, հանրության մեծագույն մասը չի հավատում, որ 21-րդ դարում լինի այդպես դաժան ու տխուր բաներ, բայց փաստ այն է, որ լինում են եւ փաստացի քաշաթաղցիները դրա ամենալավ ուկայությունն են։ Քաշաթաղը փաստացի մեր համար ներքին դիսկուրսում, ներքին քննարկումներում հանդիսանում են ամենավառ օրինակը նրան, թե ինչ կարող է լինել, եթե մենք զգոնությունը շարունակենք թույլատրել։ Ցավոք սրտի դրանում հիմա համոզվեցին ես վերջին միջակայք հանցածում եւ ալկոհոլիկի ուսումնիկի շրջանը մարզերի բնակիչների մի հատվածը վախենում եմ պատկերացնել ինչ կլինի, եթե դրա ընդունությամբ այսպես ընդհանուր քայլեր չլինեն։ Եվ ամփոփելով ասեմ, որ դրեմ առիթ ասեմ, որ մենք մեր աշխատանքը այդ դիտական տեսանկյունից վերաբնակեցման անատոմիայի հա ուսումնասիրությունը վերհանելու աշխատանքները շարունակել ենք անկախ իրավիճակից, ինչու, որովհետև մենք հավատում ենք, որ մենք այնպիսի խնդիր ունենք, ունենք ՀՀ տարածքում հասկանալու, թե ինչպես կարող ենք մեծացնել Հայաստանի դեմոկրատիան, բարձրացնել դեմոկրատիան եւ հատկապես ներգրավելով արտասահմանից եկած հայերի քաշքարը այդ առումով բացառիկ երևույթ է, բառացիորեն բացառիկ երևույթ է Հայաստանի Հանրապետության պատմության, խոշոր Հայաստանի պատմության վերջին 100 տարվա մեջ, որտեղ մենք ունենք մի իրավիճակ, երբ որ ոչ միայն Հայաստանի տարբեր շրջաններից, այլև արտասահմանից Փյուրքից ունենք քաշքարը վերաբնակեցման փորձ, փոքր, բայց կարևոր, բացառիկ։ Հիմա մեր խնդիրը հասկանալ այն ադապտացիոն մեխանիզմները, որոնք գործել են, այդ մարդկանց համար քաշտավոր ինչ դժվարություններ են հանդիպել, ինչն է պակաս եղել, ինչն է ավել եղել, եւ սա որպես պետական ծրագիր ունենալ մեր զինանոցում, որ երբ որ վերջապես ասենք ունենանք քիչ թե շատ ազգային իշխանություն, այդ իշխանությունին ասենք, որ ահա այսպես է պետք, օրինակ նորից փորձել բնակեցնել շորժան, չգիտեմ, շուրնուխը եւ այլ բնակարան, որոնք այս պահին մեր համար քրիտիկական նշանակություն ունեն։ Սա փոշոշու այն ամենն է, ինչ որ մենք այս կարճ եւ համեստացածության ընթացքում գործեցինք ներկայացնել, ուրախ ենք ձեր հարցերին պատասխաններ։ Եթե դրանք կան։ ֆորմալ կա, չեմ, ինչ-որ ինստիտուտներ անունները տերում են, դրոշը կա, ինչ-որ քննարկումներ կան, բայց պետականությունը խախտված է, որովհետև եթե քո սուվերեն միջազգային տարածքը ուրիշ պետության զորքերում վերջ, իսկ այնտեղ իմաստ չկա այդ բանը, որտեղ այդ նույն զորքը կա Երևանում, մենք ոչինչ չենք անում, ուրեմն պետությունը չկա, չէ՞, սահմանները չեն գործում։ Հիմա հետեւաբար բնականաբար առաջին պայմանը ձեր ասած է Հայաստանի պետականության վերականգնումը։ Առանց դրա ուզում եք հիմա բոլորս առանց բացառության, չեմ, 2 միլիոն մարդ զինվեն, գնան վերապատրաստման ինչ-որ դասերի, որ հիմա շատ մոդա է դարձել, բոլորը սովորում են ադրբեջաներին եւ սովորում են բան ավտոմատ պահել։ Նույնիսկ եթե 2 միլիոն մարդ քիչ բան եմ անում, գրոտեսկ եմ ասցնում, այդ ամեն ինչը սովորի, մեկ առանց կանոնավոր բանակի եւ աշխատող պետական ինստիտուտների ինչ ուզում ես արա, չես կարողանալու հարցերը լուծել։ Այսինքն մենք գործ ունենք պետական մեխանիզմների հետ, որոնք հիմնված են հստակ հաշվարկի վրա։ Զուտ ռազմական տեսանկյունից ես ասեմ, որ այս պայն դա դուրսապ մեջ պետությունը չէ, սա այն մարդկանց, ովքեր որ ոնց բախվում են, ուրեմն ռազմական գործով, դա այն մարդկանց պետությունը։ Դա հնարավոր է անել, բայց դրա տակից դուրս գալ է, ինչպես ասում են, կարիք ունի պետական ինստիտուտների աշխատանքի։ Այս պայն, իհարկե, մեզ պետք է հստակ ժամանակ, որպես մենք այդ պետական ինստիտուտները վերականգնենք եւ դնենք լիարժեք, ուրեմն, ընթացքի մեջ։ Հա, մենք հաշվով։ Այն ինչ որ ասած, ճիշտ է, ու
Asim ձեր հարցի պատասխանը պատմության մեջ էր, ավամիկ մի անգամ էլ ոնց ենք ազատագրել, սնդավորները ժամանակ հաջողության բանաձևը. Խնդիրն էր, որ Արցախյան այս պատերազմի առաջի պատերազմի հաղթանակը ցավոք սրտի Հայաստանի այդ ժամանակվա ղեկավարի պատճառով երբեք չի դարձել ժողովրդական, ուրեմն հպարտության առարկա, ոչ ասենք հանրային մամուլի միջոցներով, ոչ դասագրքերով, օրինակ էլ իմ սննդակիցները կհիշեն, որ մեր դասագրքերում ընդհանրին մեկ էջով էր ներկայացված բանը, Արցախյան պատերազմը, իսկ օրինակ մեր տարածքներից, այսպես ասած 7 շրջանի ազատագրումը, որ մեր պատմության ամենախառահեղեջն է, 1%, ասենք ուղղակի տեղանունները թվարկված էին. Բայց այս պատերազմը ու առաջին նախագահը այսպես բաց դրել է հիմքերը, իսկ երկրորդ ու երրորդ նախագահները ունեցել են այսպես մի տեսակ կոմպլեքս, քան որ իրենք եղել են Արցախից ու այստեղ իրենց անընդհատ մեղադրում են, որ այդ Ղարաբաղցիից այդ մարդկանց եք վերում ես, այդ անում են, իրենց մոտ արդեն պաշտպանական ռեֆլեքս էր, իրենք նախընտրում էին շատ չխոսալ այդ ամենիչից, նաև իրենց դերի մասին չխոսալ, օրինակ այն, որ Սերժ Սարգսյանն աստորագրել Շուշիի ազատագրման գործողության պլանը, փաստա, բայց իր իշխանության օրը այդ մասին չէր խոսում, այն ինքը հեռացավ իշխանությունից, նա սկսեցին այդ մասին ասել. Այսինքն սա ինչ-որ յուրատեսակ ինքնապաշտպանման բան է, որ դեռ չխոսենք, տերեցել մեզ մեղադրում են դրա մեջ, հիմա բան չանի։ Այսինքն արդեն ճիշտը ստի հետ խառնվել էր, ու այսպես ստացվեց, որ բոլորի օրոք այս թեման չներկայացվեց հատուկ պատշաճի, իսկ ներկայացվելու դեպքում մենք նաև հասկանայինք լավ, թե ինչի շնորհիվ հարթեցինք, քանի որ նորմալ չի ներկայացվել, թեման վերածվել է ժողովրդական բանահյուսության առարկայի, օրինակ եթե մինչև ասենք մինչև մի 3-4 տարի առաջ մարդկանց հարցնեին, մենք ինչի շնորհիվ ենք հարթել, շատերը օրինակ կասեն, չէ, մեր ոգ, այնինչ որ ասում եմ, անկապ պատասխան, այսինքն այդ ոգի որտեղից է։ Իսկ իրականում մենք հարթել ենք մեր կազմակերպվածության հաշվին, որի մեջ հա ոգին էլ ամենուրց, հա, այսինքն էլ միակ գործոնը չի։ Մեր կազմակերպվածության նրա հաշվին, որ այսպես եթե փիլիսոփայական ասենք, մենք ավելի շատ ենք այդ ժամանակ Ղարաբաղում ուզում, քան թուրքերը, նրա շնորհիվ, որ մեր պետական ապարատը ու էլիտան ավելի ուժեղ էր ու ավելի կուռ էր, քան ադրբեջանականը, ու որ մենք գտել էինք պատերազմի կազմակերպման էֆեկտիվ ձևերը, այցում ռազմական առումով, իսկ ադրբեջանը ահագին հասարակություն ուշացավ, ու այստեղ նաև ասենք կոնկրետ անուններ կան, որոնք մեզ վաստակ ունեն ու պիտի հնչեն, այս պահին ասենք խոսքը դրա մասին չի։ Սա ձեր հարցի պատասխանը, այսինքն այնպես, որ ոնց որ մենք հարցեր ենք, կարողացել ենք ազատագրել, նույն ձևով դա երկրորդ անգամ պիտի լինի, այսինքն պետական ամբողջական գերազանցություն ունենալով Ադրբեջանի համար։ Ու այստեղ խոսքը ռեսուրսների մասին չի, քանի որ էլի առաջին նախագահի օրոք այս պետության հիմքերը այդպես կիսախարխով ու սխալ դրվել են, որ ուղղակի վերցնեն զավխոզի պես նաև Հայաստանը ինչքան ռեսուրս ունի, Ադրբեջանը ինչքան ռեսուրս ունի, ու ասել դեպսում ենք չենք ձգում, մինչև այսօր այս խնդիրը կա, դրա համար այսօրվա կապիտուլացիոն իշխանություններն են շատ հաճախ հետո վերենկենում, ասում են այդ ում երեխեքի հաշվին են ուզում նորից այդ անմիջի ազատագրել, շատ պարզական մանիպուլյացիա է, անգամ եթե մենք բացի բարոյական կողմերը մի պատճառ ունենք, մի պատ մի կոնց ունենք, այստեղ շատ տարատեր մանիպուլյացիա կա, որը ցավոք ժողովրդի հատկապես անկիրթ մասայի վրա լավ ազդում է, եւ ինչ են ասում, մեծաշվացում, դեռ մենք Ադրբեջանից քիչ ենք, մենք իշխանական բանակ ունենալ, բանակ իրենց չենք հասնել, դա եկեք ոչ բանակ չունենք։ Իսկ օրինակ եթե հիմա նորից գամ իմ բարձրացած խնդրին, մենք առաջի պատերազմի պատմությունը նա իմանային, ժողովուրդը կհակադարձեր այս հիմար թեզերին, ասել մի րոպե, բայց մենք առաջի պատերազմի ժամանակ էլ ինքանակով քիչ, հա, դա ոնց էր ավելի ժամանակ հաղթեցին, իսկ դա խնդիրը կազմակերպողների մեջ է, ու դուք ալարում եք այդ ամենը կազմակերպեք, կամ չունեք, ոգի չունեք, ձեր համար այդ ամենը արժեք չի, ու ձեր համար կասկածում վերելինեն արժեք, ու ինչ-որ բան խմելը, ու դուք չեք ուզում այդ անել, բայց եղել են իշխանությունը, որ կարողացել են անել, նույն բանակի մասով, ինքը բանակը, որ մենք կարողացանք 90-ականին ստեղծել, որ այսքան տարի մեր անվտանգությունն ու Արցախը պահում էր, այսօր էլ պիտի վերստեղծվի, ու այստեղ խնդիրը այնքան քանակական չի, ինչքան բանակի կազմակերպվածությունն ու մարդու անկությունը, իհարկե, իսկ այդ փոքր քանակով էլ կարելի ասել, ու երբ որ դու ունենում ես մարդունակ բանակ, դու միանգամից վերածվում ես տարածաշրջանային գործոնի, երբ որ դու գործոն ես, դու կարող ես ունենալ նաև դաշնակիցներ, թույլը դաշնակից չի կարող ունենալ,
Ezër më rejli, tërë rëndi të duhet të cënë me muraj, të sekë rësa stane të avajonë në në nësën klinjë, dhe është në kisna jeva, në të tira rësa stane që të tira hajastan në, u hajastan në ishë në anësënëre. Por me geri kiri parë në gjarë gjarë ishë parë të cënë, parë me gjitë asma kanë në, u hajastan në këshirë në nga. Hajastan e ima, që që kara, njëni lavë dhe është në kisë, hajastan e kara ali berë. O me të që parë, rësa stane jam në berë, isë hava ka kanë arë e më të me të që të në cënë. Esa kanë Դե համար մենք խնդիրների պատճառները պետք է մեր մեջ գտնենք ու ձեր հարցի պատասխանը, այն որ դրանից սովորվեցինք, ասենք լուծումներն են մեր մեջ պետք է գտնենք։ Այ առաջի պատերազմի ժամանակ ո՞նց է դառնում չստացվել։ Նույն ձևը հիմա։ Իսկ ժամանակային գործոնն առաջանալով այդտեղ երևի ես համաձայն եմ ձեր հետ, որ հիմա կարա կարանտը մեր կենտրոնանալու չէ։ Ոնց որ օրինակ Երբ որ Ալեքսանդր Միասնիկյանը դնում էր այս պետության հիմքերը, Սովետական Հայաստանի հիմքերը 1925 թվականին, այդ ինչ-որ ձև եկավ ասավ, չէ, մինչև 1893 և այն ասեմի շենքի պես քարքարի վրա դնելով, ինքը չտեսավ, ասեմ, նա չէր կարող տեսնել, բայց այդտեղ նաև իր վաստակը կա։ Դրա համար Հա, կամ ասենք Արցախում երբեք էլ չեն հաշվել բանի հետ, որ իրենց Ադրբեջանի կազմանցերին ու այդ ընդգոստությունը միշտ էր եղել 21 թվականից մինչև կարելի ասել 88 ու Զավեշտալիա, երբ որ ասենք այդ ժամանակ այս խորհրդային Հայաստանում ապրող ու թուրքերի հետ ախպերություն ու առաջնորդողների սերունդները այսօր արաբացիներին ասում են, դու միշտ էլ թուրքի հետ եք ապրել։ Խաղաղությունը դա օրինաչափություն չի, խաղաղությունը բացառություն է, պատերազմ։ Եթե մի փոքր ավելի լայն նայեք, եւ ես սա միշտ ուսանողներին եմ ասում, միշտ, երբ որ դու ապրում ես Երևանում, եւ քայլում ես Սարյան փողոցով, գնում ես այս փոքրիկ գողտրիկ սրճարանների մոտով անցնում, քեզ թվում, ասում ես, քեզ թվում, որ դու ապրում ես ինչ-որտեղ Ֆրանսիայի արևմուտքում, խաղաղ, հանգիստ, գեղեցիկ, Եվ մոռանում ես, որ քեզնից ոչ միայն 30 կիլոմետրի վրա գտնվում է Ադրբեջանը, որը քո աչքի առաջ քեզ ոչնչացնում, ուտա չի դարձնում, այլ մոռանում ես, որ քեզնից 500 կիլոմետրի վրա ընդհանրեն են գտնվում այս պահին ամբողջ աշխարհի ամենաթեժ կետերից մեկը Սիրիան, որտեղ ամենօրյա ռեժիմով լուծում են համաշխարհային նշանակության հարցեր, առանց մի գրամ չափազանցելու մասին։ Այսինքն Երևանից Հալեբ ավելի մոտիկ է, քան մեր շրջանի Փարիզը, Ֆրանսիան, Մոսկվան եւ այլն։ Եվ այս տարածաշրջանում ապրելով անհնար է կառուցել պետություն, որը Լյուքսեմբուրգ է դառնում, անհնար է կառուցել պետություն, որը Բելգիա է։ Դու միշտ պիտի հիշես, որ դու ստեղ շրջապատված ես Սիրիայով, Իրանով, Թուրքիայով, Վրաստանով եւ այլն։ Հետևաբար քո գործակալական հնարք ձևը ադապտացվել դրանց, այլ ոչ թե ադապտացվել, որ դու ինչ-որտեղ Չեխիայի եւ Ավստրիայի առանցում ես։ Որտեղ ներ գուցե հետաքրքիր դեր չնայած ընդդեղել իրական մտած միանշանակ չի։ Հիմա ավելի, այսպես ասած, հերվից սկսեցի, բայց ասած այս հիմքը հետեւյալն է, որ այստեղ չի գործում իրավական ուժը, չի գործում, չգիտեմ, հա, բան, համերաշխությունը, հիմա կարծեմ դա վայքական գործիչներ կան, որ ասում են, այ, պետք է տարածաշրջանը վերջապես կայուն խաղաղություն ունի։ Տենց բան, ասում ֆիզիկայի մեջ չկա։ Գույցում չունի այդպեսի բան պարզապես, հա։ Եվ եթե ինչ-որ մեկը ասում է, պետք է կայուն խաղաղություն, դա նշանակում է, որ ինքը սկում է առնվազն կամ չի հասկանում։ Հիմա մեր խնդիրն է, այս պարագայում լուծել մեր առաջ դրված խնդիրները։ Մենք դա 30 տարի, այսպես դուրս մնացով կարողանում ենք լուծել, որ իսկ ո՞վ է մեզ
Koşerafi ինչ որ բան կարողանում ասել, որ մենք ինչպես Ադրբեջանը ներկայացնում օկուպացիան էինք իրենց երկրի տարածքը։ Քանի հայկական բանակը ուժեր էր, քանի պետական ինստիտուտները աշխատում էին դա պահելու վրա, ի՞նչ փաստաթուղթ մենք չենք կներեք։ Հիմա ո՞նց են ռուսները ասում Ղրիմում, որ ռուսական բանակը մտնում է Ղրիմ առանց տարբեր նշանների, բայց ռուսական բանակն է, չէ՞, որ ասում են, ձեր բանակը մտել ուզում ենք չենք։ Դե արի, փորձի դրան հակադրվել, չես կարողանալ հակադրել։ Ընդխտի կտորները խոշորաշար ձևավորվում են և ապրագրում են այն, ինչ որ կա իրականության մեջ, այն, ինչ որ ապահովված է ուժով։ Վերջին հաշվով, պիտի որ հայ ժողովուրդը սովորած լինի, չէ՞, որ Սևրի պայմանագրում ես տվել էին ամեն ինչ, բայց փաստացի դու ունես ոչինչ։ Ինչ պատճառով, որտեղ դրա ետևում ուժ չկա։ Հիմա թղթով սակումներն է, հայության մեջ գալի հատվածը ներողություն արտահայտելուց ամեն բանին ցույց ուրախալ, օյ Սևրի պայմանագրով մենք տպած հողերը, է օքեյ, ընդկացիններն էլ Ամերիկայի տերերն էին, հետո ինչ, հա, այսինքն մեր խնդիրն է հասկանալ տարածաշրջանը և հասկանալ տարածաշրջանի իրական իրողությունը, չի լինելու խաղաղություն, քանի դու չես պատրաստվում պատերազմին, սկսեցի ցիտատով, ավարտեցի ցիտատով, բայց սա իրական ճշմարտություն է, պատկերացնես ասենք իրանցիները, ասեն, դե մենք խելոք էինք բան մեզ մի բան արեք, հենց որ վարկանային բանակ չլինի Իրանում, Իրան այսպես բաժան-բաժան կգնի ծվեն ծվեն կգնի, այդպեսի թուղթ չի լինում էլ ասա ասա ասա։ Բայց հենց մեր ձոր ինքը հայկական կարելի է ինչ-որ ձևով։ Ամեն ինչ հայկական է, ուրեմն Կավկասից մինչև Սևծով ու Կիրիկիա։ Բայց ավելի արագ դժվար չէ՞ ավելի հետ 7 շրջանի հիմնական ադրբեջանականները հարաբերական։ Դժվար չի ընդհանրապես։ Տանում ես բանակային ընկերներ ցույց է տալիս, ասես տեսեք, ստեղ միշտ հայեր են ապրել, ես վերականգնում իրավունքս։ Թե դա 300 տարի առաջ է, 400 տարի առաջ է, դա իրական չի։ Եթե ներս մնաց բանակ, ոչ ոք որից ասում չի նայում թղթի։ Հակ դռների հետևում ոչ ոք չի խոսում միջազգային իրավունքից։ Ես փորձ ունեցել եմ մասնակցել միջազգային բանակցության, այնտեղ ոչ ոք չի ասում, այս ինչ կոնվենցիա, այս ինչ թղթով, այս ինչ կետով դուք պարտավոր եք։ Գարսեն ասում է, տղեկ ջան, ի՞նչ են կանում, ո՞նց են գործում ես ասում։ Իհարկե, մի անշան, ուրիշ բան չկա այս աշխարհում, նույնիսկ հայատում, պիտի որ իմանաս։ Նույնիսկ միջազգային իրավունքները էլի կարծել է 90-ականներից այդ հիմքը դրվեց, երբ որ ինչ-որ իրականում անխտ մարդիկ փորձեցին խելացի ձևանալով մեզ համոզել, որ այդ պատմական արդարություն, որ պատմականը մերն է բան, այդ չկա այս բանը միջազգային իրավունքում, այդ չի անցնում, դա հիմարություն է, ես մի անգամ այդ մասին ասել եմ ու հրապարակել եմ, որ երբ որ Անգլիան ու Ֆրանսիան, ես որ մեզ էլ նշվան դիկսեք, տարածքային վեճ ունեին, մի հատ ուրեմն օվկիանոսում գտնվող ժայռազանգվածի համար, ինքս ինձ պրոստը ժայռազանգված էր, որտեղ մարդը կարում էր որ դնի, որովհետև տեղ կար որ դնելու, ու այդ առատ զուգ կար այդ ժայռազանգվածի շրջան, ու իրենք վիճում էին տարածքի պատկանության մասին, ես այդ հետաքրքրում եմ, ես կարամ ուղարկեմ միջազգային դատարանի այդ վճիռը, այդ թեմայի շուրջ, ու այնտեղ դուք ոնց որ գործը կարդալ, դատական գործը, հղումները արվում 1208 թվականի քարտեզներին, եւ պատմությունը ստում 1208 թվից, այսինքն այդ որ Լևոնի ժամանակ օրինել են, որ չկա այդ բան պատմական տարածքներ, բան եւ այլն, այդ ինչ որ չուտելի մագի քարտեզներ, կարծես մագի քարտեզներ գործում չունեն, այսինքն սահմանները որոշվում են երկու համաձայնագրերով, դեռ մի ադրբեջանը ամենիջանում է, որ այս կապիտուլյացիոն իշխանություններին պարտադրի ծառմանները որ պայմանագիր կնքել, որ այ դա արդեն լինի միջազգային ճանաչված։ Իսկ իրականում, այսպես ասեմ, ես այդ ձեր բոլոր հարցերը տվել եմ միջազգային իրավունքի շատ լուրջ մասնագետների, որոնք նաև ընկերներ են, ասել են ընկերներ, ես քեզ ինչ ապրես, քեզ պետք է այդ տարածքները հիմնավորել եւ այլն, կարելի է փողին մնալ։ Այսինքն խնդիրը, որ դու դեֆակտո կարողանաս բան անել, ի վերջո կարևոր չի, ասենք դու ԶԱԿՍ-ով ամուսնացածս, թե չէ, կամ երջանկությունը ընտանեկան, դրանից չի բխում, այսինքն դա ինչ-որ կոնկրետ ավելի առարկայական օբյեկտիվ հանգամանքներից է գալիս,
Եվ ոչերս ենք երեխետ կես կհարգից է չէ, այդ ասենք սնս կոպիտ ասնդաճա հայրական իրանքնեն ճանաչումից է չի գիարգից, կարեսը դրողայալ, ոնց ես իրան ամեն օր նա Եդգարի նատուրալիստական օրինակները չենք անդրադառնում, որովհետև այս համոզվել ենք, որ այն ինչ որ ասում ես գիտական լեզվով, ինչ-որ հիմնավորումներով բան, պարզապես նույնիսկ ամենաբան մարդիկ կրթված մարդիկ չեն հասկանում, այսինքն վերում ես հասցնում ես, որովհետև այնքան աղբա տեղեկատվական դիսկուրսիվ մտակվել ես տարիների ընթացքում, ուրեմն ես մարդ գիտեմ, որ ինձ շատ լուրջ ու ինքը աշխատում է միջազգային շատ լուրջ կազմակերպությունը, ինքը վաստակում է, մեր երեսալից է շատ իրարից է գրծրած է, ուզում է հիմար մարդ է, այդ մարդը ինձ ու օրինակ, դե հա հիմա պարտավոր են չէ արդյունքը Հայաստանի հետ դա։ Ասենք սթափ մտածող ով կարա տենց բան չէ, բայց մարդ եմ, խելացի մարդ, բայց այնքան է ինքը լսել այդ, ինչ որ պայմանական հարաբերական է լսել, որ ասել է, որ մենք Ուդրո Վիլսոնի պայմանագրով հեսա վերադարձնելու ենք սա բան, չկա տենց բան, չի լինում, դրա համար մենք արդեն գիտական բանից լեզվից իջել ենք, չեմ ասում այս լսանի համար, բայց շատ տեղերով ստիպված ենք դնում, դիմենք այդ նատուրալիզմին, ասել, որ չէ, Բաքուն ոնց է հարաբերությունները, Տարիքը ոնց են հարաբերությունները, մոտավորապես դրա նման մի բան է էլի, հակառակը դրա համար եմ ուզում նաև ներողություն խնդրել, որ այսպես երբեմն միջնում ենք այդ լեզվին։ Մի բան ապեն հայտը, իրենք ոչ միայն չեն պատրաստում եսպես զմրսել հաղթանակը կիսա ձևով, նախ պատրաստում են մակսիման ճանքերը ներդնեն, ինչ կամ որ հնարավոր է, ինչ կամ որ իրենք պատկերացումնա, դա չի նշան, որ դա անվելույա մեկ, երկրորդը շատ կարևոր հաշվի առնել, որի տարբերություն մեզ Ադրբեջանի հիմա մենակիշն է։ Ադրբեջանի այս պահին քաղաքական գրեթե բոլոր ծրագրերը առնվազն համակարգվում են, եթե ոչ ու ղեկավարման Թուրքիայի արտացակում։ Այդ թվում նաև ես այդ վերաբնակեցման process-ը իրացնել բերում, դա այսպես ամբողջական թուրքական ծրագիրը, որը չեմ ես ուսնասել եմ, մեր առնվազն երկու հազար 14 թվականից Սիրիայի ճիշտ նույն քայլերը ուղղակի ադապտացված դա, այսինքն դու պատրաստի know-how ունես, տեխնոլոգիան ունես, տեխնոլոգիան ստեղ փոխանցում ես։ Ուրեմն այս բառն հատկապես Թուրքիայի ներկայումը նշանակում, որ առնվազն հորակապես իրենց կատարած քայլերը լինում են շատ ավելի բարձր, քան որ մենք ունեցել ենք հյուսնականը, որտեղ մենք երբեմն նույնիսկ տեղյակ չենք եղել, որ այլ մեթոդներ կա, որ չի ոմանակ պավեստինները եսպես ասած գրաված տարածքներ վերաբնակեցրել ու կարողացել է ներկայացնել ճիշտ որպես անվտանգության գոտի, ունենք մենք դա չենք արել, որովհետև չեմ տեղյակ չենք եղել, քիչ ենք իմացել եւ այլն։ Սա կարևոր հանգամանք հաստիս, եւ երրորդ բանը, որ Ադրբեջանի համար ընկալում կա, որ այդ տարածքները լիարժեք ֆունկցիոնալության բերելու համար անհրաժեշտ է դեռ ավելի նվաճել։ Սա բան չի, պոպուլիզմ չի, սա ուղղակի Ադրբեջանի նախագահի քմահաճույքը չի, սա հստակ պետական ծրագիր է, պետական աշխարհաքաղաքական ծրագիր է, որի ուղղությամբ պետական ինստիտուտներն աշխատում են, եւ այն որ դուք հաճախ հիմա կարող եք լսել տարբեր մարդկանց բերանից այնպիսի արտահայտումներ, որ չեմ, այ Facebook-ում ադրբեջանցիները կկարդան մեր գրածը ու կիմանան որտեղից հարցակվեն մեր վրա, դա գիտեք հնչում է որպես ծիծաղելի մի բան, որովհետև
որովհետև Ադրբեջանում ի տարբերություն մեզ այնպես է ստացվում, հա, պետական ինստիտուտները չեն օգտվում Facebook-ի հայերի գրածներից։ Իրանք էլ ամեն ինչ ունեն քարտեզներով, գիտական մշակումներով, ունեն ամեն գործողության համար մի քանի նախապատրաստած սցենարի միջայլոց, ամեն հնարավոր տարբերակը։ Այդ չստացվեց, չգիտեմ, հաշտակը վերաբնակեցնեն։ Ինչ անենք, հա, ո՞նց է հարցը։ Իսկ ընդենք չեն առաջնորդելու, չգիտեմ, Վարուժեն Եղամյանը իր Facebook-յան ստատուսում գրել է, որ Սյունիքում իրավիճակը դժվար է և մեր սահմանները խոցել են։ Օգտվելով, նորից ասում, պետական բոլոր ինստիտուտների աշխատանքից։ Եվ այս բանին իրենց մոտ, այդ պետական ինստիտուտները իմ գոնե հիշողության մեջ, ես չեմ, այսպիսի դեպք չեմ կարող վերհիշել, երբեք և Թուրքիայում և Ադրբեջանում ինստիտուտները այսքան մոբիլիզացված շարունակում աշխատել, իրենց մոտ որ նայում ես, շատ հստակ որ պատերազմը չի ավարտվի։ Աշխատողների քանակից և աշխատանքների ռեժիմից սկսած, ավարտած այն ռեկրաբանությամբ, որ դուք տեսնում եք, ասենք նայական, տեսնում եք ադրբեջանական թուրքական ռեսուրսներ նայելը։ Ես երբևէ չեմ հիշում, թե ինչքան այսքան ակտիվ ենք հայտնել Ադրբեջանը ՄԱԿ-ի բոլոր հնարավոր կառույցներում։ Ինչի՞, որտեղ պետք է բոլորին հիմա ցույց տա, որ թուրքական միջանցքը դա մենակ թուրքերի հարց չի, դա սա աշխարհի համար դրական բան է։ Իրանք Իրանալիևը գնում է, ուրեմն, խաղ օվկիանոսյան համաժողով ՄԱԿ-ի կազմակերպած Ադրբեջանի խաղ օվկիանոս նորից պատկերացրեք, հա, որտեղ ելույթանում սաղ երկրի մեխենա, որ հեսա որ այդ հայերը միջանցքը տան, այ դրանով խաղ օվկիանոսը կապվի Եվրոպային, ու դուք ինդոնեզացիներ, ֆիլիպինցիներ, դուք պիտի մեզ օգնեք այդ հայերը քխեն։ Սա աշխատանք է պետական, ահռելի, որտեղ մենակ է, որ դու պիտի կարողանաս քեզ թույլ տան, որ այդ հանձնաժողովում ելույթ ունենաս, չունենալով այդ երկրամասի մաս, հա, հատված, այդ արդեն աշխատանք է, չէ՞, պետական ինստիտուտը պիտի մի 3 ամիս աշխատի, որ քեզ թողեն այնտեղ։ Ուրեմն իրանց մոտ այդ մաշկապը չի նվազել, այնպես որ կարճ պատասխանը այսպես անփոփիչ այն է, որ իրենք հələ որտեղ բացահայտ խաղներ չեն անում, ինչ չի նշանակում, որ չեն լինելու, և ամենակարևորը պրոցեսը չի ավարտվել, պրոցեսը շարունակվում է առնվազն իրենց աչքերով։ Մեր մոտ դեք գիտեք, կարելի չէ տխուր բաներից մուսալ։ Ես որ ամենակարևորը խոսում եմ, ինձ հենց որ եմ տեսա, նամակ են գրած, Վարուժան ջան, վառ բաներ մի գրի։ Ինչ անես, ոտ չեմ գրում, ամենի չէ զվողոտ, սա վերնա կաշտրատ էլ կա, գնացեք, տեսենք, տենց չի չէ, իսկ մենք պետի մինչև չհասկանանք ինչը կատարում, ոչ մի առաջ կայլ ամենում հնարավորություն չկա, սա միֆա, ոչ մի թուղթ մեզ չի օգնելու, ոչ մի բան չի օգնելու, այս պահին ստեղ ապրեք, մեր ձեռքերի մեջ կարող ենք անել, կանենք, չէ, արիվի դեր չի Հայաստանի Հանրապետություն, ինչպես ասում են, այլ հարց թե ամփոփենք, հաճեք։ Առաջ պատերազմից հետո միանգամից ինչու՞ բարեկամությունը միացրեցինք։ Ինչու՞ չմիացրեցինք։ Չէ, պատերազմությունը չենք անցնում, որովհետև տեսեք էլի, այստեղ շատ բաներ միշտ պետք է հիշել, որ քաղաքականությունը այդ շատ հաճախ հնարավորությունների մասին է, օրինակ ես հայ-ադրբեջանական հակամարտության մասին 1918-1920 թվականների տերության պայմաններում Ռուբեն Տերմինասյանն աշխատակերում, որ պետական գործիչ է ու վերջի պաշտպանության նախարարն էր, ինքը ասում է առաջ հանրապետության, ինքը գրում է, որ ադրբեջանցիները ասում է, հա, անշուշտ էթնիկ թշնամանքը, բանը, կրոնական, այդ կար, որ ասում է հավակնություններ էին ներկայացնում մեր տարածքների հանդեպ, բայց ասում է մեծ հաշվով այդ հավակնությունների հիմնական պատճառը ասում որ իրենք հասկանում էին, որ հնարավոր է։ Այսինքն եթե հնարավորություն կա, ինչի՞ չփորձեն իրեն գրավել, իրեն գրավել, ասում եթե մենք իրենց ապահանջներն անենք, Հայաստանը ունի ինչ որ 6000 կարողություն կիլոմետր տարածք, ասում ցի ծառայողները։ Այսինքն Ադրբեջանը այսպես թե այնպես կարողանալու էր, նույն ասենք նավթի արտահանման միջոցով, նույն էֆեկտիվ ավտորիտար համակարգ կառուցելու միջոցով, պետական համակարգ կառուցելու միջոցով, ինքը այդ հնարավորությունները ունենալու էր։ Ադրբեջանը 90-ականի օրդնդորի ջարդուկ շուրեղած վիճակում էր, բայց այնտեղ մարդիկ արդեն խոսում էին, որ հապես մենք նավթ ունենք, բան ունենք, այն մյուս է անում, ինչ-որ համբավ է։ Համբավ է։
մենք ինչի պիտի բանանենք, այ եկի պիտի հանենք ծախենք, այսինքն եթե անգամ հասարակ ադրբեջանցիներն էին դա հասկանում, բարձր որ եկան այսպես նենպես հասկանալու էր, ու միևնույն է այս կոնֆլիկտը լինելու էր, այսինքն փորձել անընդհատ ինչ-որ ձևեր մանկալ կոնֆլիկտից խուսափելու անիմաստ է, այդպես դու պարտությունը ավելի ես մոտեցնում, ու մեզ հաշվով հենց Լևոն Պետրոսյանի առաջարկած այդ տարբերակները բերում դրան էին հանգեցնում, ու ի վերջո իր դրած հիմքերի պատճառով նաև այս ամեն ինչը էր արել։ Իսկ ինչու մենք չմիացրինք, դե պատճառն է դեր, որ հա, այսինքն կար շատ լուրջ վաղ միջազգային արձագանքից, պետք է հաշվի առնել, որ Հայաստանի հետ էլիտան որ կար, մեծ հաշվում դա Սովետական Հայաստանի էլիտային ժառանգությունն էր, իսկ Սովետական Հայաստանի էլիտան սովորել, որ կա կենտրոն, ացենտակ, որը Մոսկվան էր, ու այս մարդկանց ուղևում ընդհանրապես բանի փոփոխություն էր ավ, զուտ աշխարհագրական փոփոխություն էր ավ, Մոսկվան ուղղակի փոխարինվեց, ասենք իրը Ստրասբուրգով, Բանով, Նյու Յորքով, Վաշինգտոնով և այլն, բայց իրենք էլի սովոր էին, որ ամեն որոշում կայացնես, նա պետք է մտածես կենտրոնը ինչ կասի, ու դա էր ասենք մեծ վախը, որ դրան չգնացին, որ վայ ընդհանրապես Հայաստանը ադրեսով չճանաչեն, չի կարելի ասել, որ այստեղ այս մտահոգության մեջ չկա, այսինքն ռացիոնալություն, հիմա դուք չստացվի էլի, ես ամեն ինչ բան եմ անում, այսպես քննադատում, քանդում, շնորհում և այլն, հատկապես առաջին նախագահին, ամեն դեպքում լավատ իրոլով այդ հանդրանակը եղել, արդյոք ինչքան վա ինքը օգնել, ինչքան օգնել ասել, ամեն դեպքում։ Հիմա այդ ժամանակ թուրքական ներդրումն վտանգ է մի երկու անգամ եղել, և 92 թվականին, և 93-ի աշնանը, հենց գագրազին ժամանակ, երբ որ մենք Հորանդիս, Զանգելան, այդ հատվածներ մենք ազատական։ Հետա հայաց հեշտ է նայել ասել, որ հավաս չէ հավ չէ, եթե են բուժումը, հաբավոր եթե լիներ, այսինքն այդպիսի դրվագերկա, երբ որ 94-ի գարնանը, Ռոբերտ Քոչյան, Լևոն Տեր-Պետրոսյանը այստեղ Երևանում, Զանգելան Ռոբերտ Քոչյանին, ու ասելա, որ թուրքական երրորդ բանակը մի քանի ժամից մտնում է Երևան, ով ասել է պատասխանատարը, ինչ ենք անում։ Այսինքն ակնարկեր, որ այդտեղ շատ առաջ մի գնացել, հա կոպետ ասել։ Հիմա դե կարելի ասել Լևոն Տեր-Պետրոսյանի նակի բանքերում էր ինչ կար, բայց ամեն դեպքում, երբ որ հենց արդեն ղեկավար պաշտոնի ես, այս ամեն ինչը ռիսկերը բաները շատ ավելի մեծ են ու ռեալ առնչվում ես վիճակի։ Ես ուզում եմ, որ տպավություն իմ ասասներից, ու մեր ասասներից չստեղցվի, թե մենք կարող ենք 94-ին գնալ հասնել միջև Բաքու, ու պակիկային ինչ-որ չուզող մարդիկ դավաճաններ, որտեղ թույլ չտվեցին։ Ես դրա համար պատասխանը սկսեցի նրանից, որ քաղաքականությունը հնարավորությունների մասին է, ու պարզ է, մեր հնարավորությունները այն վաղտել էին ավելի քիչ, հիմա էլ ավելի քիչ, քան Ադրբեջանինը, որը այո, ԵԿՄ-ն նաև ասենք էլիտայի մեջ էր վախ առաջացնում, մենք այսօր տեսնում ենք, թե այսօրվա հետաքրքրվածը ինչ աստիճանի վախեցած ու սարսափած է, ես կասեմ, նույնիսկ Ադրբեջանից։ Դրա համար նորից պիտի նախորդ հարցի պատասխանին վերադառնամ, որ մի, ասենք մի ակտով այս դեպքում խոսքը վերաբերել նախորդ հարցի դեպքում այդ ասենք բանը, միջազգային ճանաչումներ, օրինակ աշխարհը ճանաչի, մեր համար հեշտ է բան, այս հարցի դեպքում, որ եթե մենք Արցախը ճանաչեինք կամ միացնեինք Հայաստանին, լիքը բան լավ կլիներ, այդպես չի լինում։ Այս մոտավորապես էլի, եթե մտնեմ իմ կենցաղային օրինակների դաշտ, այսպես ասենք, եթե փորձես այնպիսի աշխատանք գտնել, որտեղ դու կաշխատես 3 ամիս, ու հետո այդ աշխատարձը քեզ կերեքի, որ դու սաղկյանք քեզ ու երեխեքի տապահովես, ու էլ չաշխատես, այդպես աշխատանք չկա աշխարհում, ոչ մի աշխարհի, ոչ մի կետում էլ։ Նու այդպես կարելի է, եթե բախտը բերյունից ամեզ միլիարդատերի ընտանիքում, այդպես մինումա, բայց հիմա մենք որպես հայազգին ընկաշվեր չենք ծնվել միլիարդատեր երկրում, ու մենք ծնվել ենք մեկի կողմերով երկրում, դրա համար այդ ոչ թե պիտի մտածենք ոնց 3 ամիս աշխատենք, որ սաղ կանչ աշխատենք, այլ հակառակը պետք է ամեն օր աշխատենք,